Մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փանարմենյանի ամենաուղիղ եթերում։ Ինչպես գիտեք, սիրելի հեռուստադիտողներ, տեխնոլոգիական և գիտությունների թեման մշտապես մեր ուշադրության կենտրոնում է։ Եվ այսպես ՖԱՍՏ հիմնադրամը, որը գիտությունների և տեխնոլոգիայի հայկական հիմնադրամներից մեկն է, ստեղծվել է 2017 թվականին Հայաստանի ապագայով մտահոգ մարդկանց կողմից, խոսքը Ռուբեն Վարդանյանի, Նուբար Աֆեյանի և այլոց մասին է։ Հիմնադրամի տնօրենը Արմեն Օրուջյանն է, ով այսօր ընդունել է զրույցի մեր առաջարկը և մեր տաղավարումը։ Նրան ողջունելուց առաջ առաջարկում եմ դիտել կարճ տեսանյութ, որը կամփոփի այս հիմնադրամի գործունեությունը։ How do you see yourself with me in the future? Looking. Եվ այսպես մեր տաղավարումը հիմնադրամի տնօրենը Արմեն Օրուջյանը։ Բարի առավոտ, պարոն Օրուջյան, նախ շնորհավորում ենք ձեզ Սուրբ Ծննդի նախօրեի և ամանորի կապակցությամբ ու մաղթում, որ տարին մեր ժողովրդի, մեր ազգի համար լինի խաղաղ։ Եվ շնորհակալություն զրույցի մեր առաջարկը ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ, որ հրավիրեցիք, և ձեր Սուրբ Ծնունդն էլ և նոր տարին էլ շնորհավոր։ Պարոն Օրուջյան, մի փոքր պատմեք հիմնադրամի մասին, այն ստեղծվել է 2017-ին ու արդեն մեծ գործունեություն ծավալել Հայաստանում, ու նաև այժմ Հայաստանից դուրս, ինչպես հասկանում եմ, մի փոքր այդ մասին։ Ստեղծվել ուրեմն 2017-ին այն միսայով, որ Հայաստանում հզորացնենք, օգնենք հզորանա էկոհամակարգը, որը օգնում է գիտական առաջխաղացմանը և ինովացիան, տեխնոլոգական ինովացիան։ Ուրեմն մեր գործունեությունը երեք մասերի բաժանված, կրթության, գիտահետազոտության և կոմերցիոլ գիտությունը զարգացնելով commercialization-ով։ Ուրեմն 30 պլյուս ծրագրեր ենք արդեն բաներել, ստեղծել և դաշտ գցել, չգիտեմ ոնց կլինի ճիշտ launch bar-ը։ Այո, զարկ եք տվել և սկիզբ դրել։ Այո, այո, 30 պլյուս, ես 4 տարվա արդեն ընթացքում։
ունենք մոտ մի 15-20 հատ այլ կոնցեպտներ, որ զարգացման փուլում են, որ դրանք է պետք է արդեն բերենք թե կրթության գծով, թե գիտությունը զարգացման գծով, թե տեխնոլոգիա կամ ինովացիայով ստանալ ինչ-որ նոր պրոդուկտներ, դա արդեն 2022-ի համար։ Ունենք բավականին հաջողված ծրագրեր, ունենք ծրագրեր, որ այդքան էլ հետաքրքիր կամ այդքան էլ մեծ ինպակտ չեն եղել եւ հետ են մնացել կամ նորն ենք իրենց նորն ենք ստեղծել։ Այս 4 տարվա ընթացքում համ բավականին մեզ համար սովորելու ժամանակ է եղել, համ էլ գոհենք, որ ունեցել ենք ծրագրեր, որ բավականին հաջողության են հասել։ Պարոն Օրջան, դուք երկար տարիներ բնակվել ու գործունեությունը ծավալել նաև Միացյալ Նահանգներում, վստահ եմ, որ արևմտյան ձեր փորձը կիրառվում է այժմ նաև Հայաստանում, տեխնոլոգիական ու գիտության ոլորտում, իսկ ինչով ըստ ձեզ կարող է սփյուռքը օգտակար լինել այս նախագծի զարգացմանը։ Ուրեմն ամեն նախագծի մեջ կարևոր են ռեսուրսները, եւ ռեսուրսները հիմնականում ոչ միայն գումարային են, այլ գիտելիքների ռեսուրսները, որը շատ կարևոր է ներգրավել Հայաստանում։ Մեր սփյուռքում բավականին ընդունակ, բավականին հաջողակ ունենք գիտնականներ, ունենք անտրեպրենորներ, ձեռնարկատերեր, այս 4 տարվա ընթացքում հաստատ հայերենս այդքան էլ չի լավացել, կամ ինչ որ ես մի շաբաթ Լոս Անջելեսում ամեն ինչ վատացել եմ, որ պետք է ներգրավեն գործերի մեջ Հայաստանում։ Ու գիտեք ինչ, դե մենք առաջ ոչ առաջի հիմնադրամն ենք, ոչ էլ ես առաջի անձն եմ, որ դա ասում է, այդ արդեն ոնց որ կլիշեի պես բան է, էլի սպյուրքը պետք է մասնակցի, սպյուրքը պետք է մասնակցի, բայց մեզ այդքան այդ բարակապակցությունը խորը հիմք ունի, էլի թե այսինքն սպյուրքը պետք է մասնակցի, ով չէ, այլ ոնց կարող է ազգը on a national level գա իրար միանա, ոչ էլ ստեղը բան եմ ասում, պետք է համախմբված ես անեսան, այսինքն միսերը թողենք մի կողմ, այդ գեղեցիկ լոզունգները, բարերը, որ թողենք մի կողմ, զարգացման համար, պետությունը զարգացման կամ ազգը զարգացման համար ունենք նաև պետությունը, որ պետք առաջին, ոնց որ առաջի քայլը պետք է լինի իրեն հզորացնել, ու դրա համար մենք մենակներս շատ բան չենք կարանենք, կարանք ինչ-որ փոքր խաղերի մեջ մասնակցել, բայց աշխարը շատ հզոր է, մեր կողքի competitor-ները ասեմ, adversary-ները ասեմ, բավականին հզոր են, ու այդ պայքարի մեջ մտնելը ու դրա մեջ մրցունակ լինելը 2, 3, 10, 20, 30 մարդու կազմակերպության բան չէ, այդ իսկապես պետք է ամբողջ ազգը, որի մեծամասնությունը սփյուռքում է, պետք է իրար բան կամուրջներ ստեղծելով կարողանանք հասնենք արդյունքի եւ հաղթահարենք այն դժվարությունները, որոնք ունենք, դրա համար սփյուռքը ամենակարևոր մասնիկներից է տարբեր ռեսուրսների բաներով, էլի իրենց կարողություններով։ Նուբեր Աֆեյան, ով մոդեռնայի հայտնի մոդեռնայի փաստորեն ստեղծողն է, ինչպես նաև հիմնադրամի համահեղինակը եւ հոգապարծությունների խորհրդի անդամ, մեծ հաջողությունների է հասել Միացյալ Նահանգներում, բոլոր հեղինակավոր պարբերականներն են այժմ գրում նրա փորձի մասին։ Հնարավոր է ցեզ արդյոք այդ փորձը կիրառել նաև Հայաստանում, հնարավոր է արդյոք նաև այդ առումով ուշադրություն հրավիրել գուցե միջազգային հանրության Հայաստանի վրա։ Անհնարին շատ քիչ բան կա, որ մարդուց է կախված, այնպես որ իհարկե հնարավոր է ջանքեր, հարցը թե ինչքան ջանք պետք է դնես, որ կարողանաս հասնես այն արդյունքին Հայաստանում, ինչ որ Նուբար Աֆեյանը հասել է, ուրեմն համաշխարհային ասպարեզում, Միացյալ Նահանգներում, նաև համաշխարհային ասպարեզում։ Հետաքրքիր նաև է, որ Նուբար Աֆեյան մենակ 2020-ին չէր, որ հաջողակ էր, Նուբար Աֆեյանը արդեն 20 տարի է ինչ որ այդ բանը, բայց նոր են Նուբարի մասին խոսում, ցավոք սրտի, որովհետև մոդեռնան կա, բայց եթե Նուբարի մասին խոսային 2000-ական թվականներին, իմ կարծիքով միջև այսօր կարող են ավելի հաջողակ կամ հաջող բաներ ունենալ, ինքը էլի Հայաստանում,
բայց ինչպես շատերը այդ ignorant մոտեցումը դե մենակ խոսքը ընդերի մասին չեն ཐանուր էլի թույլ չի տվել մեր միջև այսօր նուբարին կամ նուբարի պես մարդկանց ճիշտ ներգրավել Հայաստանում էլի ինչի պետքա աշխարհով մեկ պանդեմիայի դիմաց կանգնած լինես հաջողվես միացյալ նահանգներում այդ գծով ու նոր սկսեն արդեն հոլովել, թե արդյոք նույն հաջողությունը կարելի էր Հայաստանում։ Իսկ եթե 2000 թվականներին, որ ինքն ու Ռուբենը ունեցել են իրանց 20-20 ծրագիրը, դես իրանց չեմ էլ ճանաչել անկեղծ, ասենց որ ինձ Նուբարն ու Ռուբենը 5 տարվա բան ունենք, կապ ունենք իրար հետ, որ ճանաչել եմ այս մարդկանց, բայց իրանք 20 տարի արդեն Հայաստանում տարբեր գործերի մեջ են, մենք ճիշտ չեն օգտագործվել ոչ Նուբարը, ոչ Ռուբենը։ Իսկ եթե օգտագործվեն ինչ-որ Նուբարի flagship pioneering adventure builder-ը, որի միջոցով ստեղծվել է մոդեռնան, որ կարողանային Հայաստանում դա ներգրավեին այնպես այդ կամուրջը, որ ստեղծեին 20 տարի առաջ, այսօր վադրությամ կարողա մոդեռնան հենց Հայաստանում ծնվեր։ Իհարկե շատ եմ բանանում, grossly simplify անում այդ իրականությունը, բայց նայեմ, որ 20 տարվա ընթացքում ավելի շատ արդյունքի հնարավորություն ուներ, ավելի շատ արդյունքի հասներ, քան 2021-ին զրուցենք, որ 2022-ից ինչ-որ մի բան սկսենք խոսալ, որ 2040-ում լինի այդ գցենք։ Այ եթե խոսենք հայաստանյան ռեսուրսի մասին մարդկային, ինչ գնահատական կտակ։ Շատ հաճախ հնչում է տեսակետ, որ նման փոքր պետության համար, սահմանափակ տնտեսական հնարավորություններով երկրի համար մենք ունենք փայլուն ուղեղներ, եւ եթե դրանց որոշակի արտահոսքեր նկատվում նախկինում, ապա այսօր կան աշխատատեղեր նրանց արտահոսքը չափահովելու համար եւ նրանց պահելու Հայաստանում։ Այ ինչպես կգնահատեք մարդկային ռեսուրսը Հայաստանում։ Իհարկե մարդկային ռեսուրս ունենք Հայաստանում, բավականին լավ նամանավանդ տեխնոլոգիայի ասպարեզում, բայց նաեւ ունեն, you know, բավականին հաջողակ թե լինեն լոյերներ, թե լինեն accountant-ներ, կան անխոս հաջողություններն էլ կան, թե լինի կամ նոր կամպանիաներ ստեղծված, ստարտափներ ստեղծված, հարցը երևի պետք է լինի նաև եւ այ որքանով է ձեզ հաջողվում հայաստանյան այդ ռեսուրսը երիտասարդներին, ովքեր ունեն լավ կրթություն, սակայն սահմանափակ հնարավորություն իրենց գիտելիքները կիրառելու, հաջողվում նրանց ինտեգրել, ներգրավել ձեր նախագծերը։ Դե բավականին այդ ինչ որ համարներով մարդիկ են մասնակցում մեր գործերին, մենք ենք փորձում իրենց գործերին աջակցենք։ Եկեք գիտեք, ես հարց ուրիշ ձևի ուզում, ուրիշ բան եմ ուզում ասել դրանով, որ ունենք քանակը քիչ է, քանակ չունենք, ունենք այդ ձեր ասած անհատներն ունենք, աղջիկներ, տղաներ շատ հաջողակ են, ու ունենք նաև կամպանիաներ, էլի շատ հաջողակ են, համարները շատ կարևոր են, կրկնեմ գնամ առաջի այն բանին, որ քանի որ մրցունակ պետք է լինենք, բայց մրցունակ ոչ թե Հայաստանում, այլ մրցունակ աշխարհով մեկ, որովհետև ամենաառաբոտ որ զարտում ենք, ունենք 200 հատ ուրիշ երկիր էլ, չէ՞, որ զարտում է։ Իրանք էլ համարներ ունեն, իրենք էլ ունեն երիտասարդներ, այդ որ հաջողակ են, իրենք էլ ունեն կամպանիաներ, որ հաջողակ են, դա լինի Միացյալ Նահանգները, դա լինի Չինաստանը, դա լինի ինչ որ մի հատ ուրիշ երկիր էլ։ Հարցը պետք է լինի, արդյոք այդ համարները հերիք են այդ ընդունակների, թե այդ համարները պետք է ոնց որ ամբողջովին, որը իհարկե դժվար է բանանել, ասել, որ ամբողջ ազգը կարելի է տենց անել, բայց նաև եթե վերցնեք, դուք ապրում եք Միացյալ Նահանգներում, ու պատկերացրեք Միացյալ Նահանգներում ինչ-որ նոր մի բան են ուզում փորձեն եւ ասում են արեք մի հատ պիլոտային ծրագիր ստեղծենք, ասելուն լավ, արեք փորձենք Լոս Անջելես քաղաքում, չէ՞, որովհետեւ դե Ամերիկան շատ մեծ է, ունենք Լոս Անջելես, Լոս Անջելես քաղաքի բնակչությունը կրկնակին է ինչ-որ Հայաստանին այսօր վադրությամբ մոտ, այսինքն պիլոտային ծրագիրը կլինի Լոս Անջելես քաղաքում, որտեղ որ այսինքն բնակչությունը կրկնակի ավելի շատ է, քան ասեմ մեր ամբողջ պետությունը։ Իսկ մենք մեկ-մեկ շփոթում ենք, մտածում ենք, մեր պետությունը այնքան բան է, մեծ է, որ այսինքն պիլոտային ծրագիր կարանք անենք ինչ որ մի հատ մարզերից մեկում, մի հատ դպրոցում կամ ինչ որ մի հատ կամպանիայի շուրջ կամ դրան շուրջ։ Այտենց շատ փոքր մտածելով
առաջ խաղացումը դժվար կլինի։ Ասածս նրա համար է, որ մեզ պետք են քանակներ, քանակների համար այդ երիտասարդները կամ այդ հաջողակ կամպանիաները պետք է բավականին արագ իրենց կարողանա սկել անես։ Իսկ դրա համար մեծ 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 գործ պետք է արվի կրթության ասպարեզում, գիտությունը զարգացման, բայց առաջինը կրթության ասպարեզում։ Ու քանի որ պետությունը այդքան մեծ չի, դա ավելի շատ ավելի կար ժամանակում կարողանաս այդտեղ ինչ-որ մի բան անես, կամ անես Լոս Անջելեսում։ So հարցը պետք է դրվի, կան այդ երեխաները, այդ երիտասարդները կան, ո՞նց ենք այդ համարները բավականին զարգացնում։ Նաև ո՞նց անենք այդ համարները զարգացնենք ոչ թե այն, ոչ միայն Հայաստանում, այլ ձեր տված հարցից ո՞նց է կարելի այնպես անել, որ Սփյուռքի այդ նույն կալիբրի, նույն գերազանց երիտասարդներին, մենակ երիտասարդները ինչ են, մեր ժողովրդի ինչ-որ մի մասնիկը, որ ուզենա Հայաստան գա եւ ասի, գիտեք ինչ, շարունակենք մեր, որտեղ մենակ նրանով չէ, որ գիտեք ինչ, ես հայ եմ, գնամ Հայաստան ապրեմ, դա էլ լավ հետաքրքիր միջոց, բայց այդ էմոցիոնը մի 6 ամիս հետո անցնելու է, հետո ինչ է լինելու, այսինքն ոչ թե մարդկանց էմոցիայով տանես, այլ գան Հայաստան, որտեղ տեսնեն opportunity-ները, հնարավորությունները արդեն բավականին են։ Շնորհակալություն, պարոն Օրուջյան, մենք շարունակենք զրույցը, արդեն կարճատև գովազդային դաթարից անմիջապես հետո։ Հիշեցնեմ, որ մենք խոսում ենք գիտական ու տեխնիկական, տեխնոլոգիական ոլորտում հայաստանյան հաջողությունների վերաբերյալ, եւ իհարկե կարճատև դաթարից անմիջապես հետո շարունակենք զրույցը, մնացեք մեզ հետ։10:38 ու մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փանարմենյանի եթերում, խոսում ենք ՖԱՍ հիմնադրամի մասին, որի գործադիր տնօրեն Արմեն Օրուջյանն է այժմ մեր տաղավարում։ Պարոն Օրուջյան, կարդալով ՖԱՍ-ի այսպես գաղափարախոսությունը եւ պլանները, այստեղ մի շատ կարեւոր ու հետաքրքիր հատված կա, որ 2041-ին Հայաստանի Հանրապետության անկախության 50-ամյակին ձեր նպատակներից մեկն է Հայաստանը դարձնել առաջատար երկիր, գոնե տասնյակում տեսնել այս ոլորտում։ Դուք իհարկե ինչպես եւ եթերից եւ գովազդի ընթացքում հասկացա, չափազանց իրատես մարդ եք, ինչը որ իհարկե ձեր մասնագիտությունը հավանաբար ձեզ հուշում, բայց արդյոք դա հնարավոր է ըստ ձեզ նման տեմպերով առաջ գնալով, նման հաջողություններով, արդյոք դուք տեսնում եք, որ դա շոշափելի է։ Մենք արեցինք անալիզ արեցինք, թե հնարավոր է եւ ինչ ջանքեր են պետք եւ ինչքան ժամանակ է պետք, որ կարողանաս հասցնես, ու բավականին պատասխանը պեսիմիզմով, եթե լավագույն դեպքում շանսը, որ հասցնենք այդտեղ, մի 8%-ի չափ է, այսինքն ուրիշ ինչ-որ մի բան, որ անելու լինես, միանգամից պետք է ասես, սա չի ստացվի ու անցնես ուրիշ բանով, ու կամ վերցնենք հետեւյալ ձևով նայենք, եթե կան մոտ 200 պետություն, կամ ասենք 200 պետություն, այս ոնց եք նայում, ասենք քանի պետության է հաջողվել, որ leapfrog անեն, ու համարները 2-3, այսինքն 1-2% հնարավորություն է ունեցել լավագույն դեպքում, որ կարողանաս leapfrog անես, դե ինչ գիտական ինչ-որ մի բանով, որ գիտական տեսով, որ մոտեկանաս այդպես հարցերին, որ ասես ինչ-որ մի բան ես ուզում անեմ, որ լավագույն դեպքում 1%-2%-ին է հաջողվել, պարզ է, աբսուրդ մոտեցում պետք է լինի, ասես տենց բան պետք չի անել, դա ուրեմն ասել է, դա մի մասն է պատմության։ Երկրորդ մասը, որը նույնպես կարևոր է, պետք է ասես, լավ, հիմա եթե վերցնենք Հայաստանը կամ հայ ժողովրդին վերցնենք, ու ասես օքեյ, իսկ հայ ժողովրդի կամ պետության եւ ժողովրդի ռեզումեին նայենք, քո CV-ին, curriculum vitae, նայում ես, ասում ես, լավ, դու ինչ ես արել, հիմա եթե մեկը գալիս է ձեր մոտ աշխատանք ընդունվելու, կամ ինչ որ նաեւ որ ինձ հրավիրել եք, նայել եք ռեզումեն, ասել եք, գիտեք ինչ, Արեք Օրուջյանին հրավիրենք, որովհետեւ ես ռեզումեն ունի, կամ ինչ որ մեկին ընդունենք աշխատանքի, որ ես լավ կամերաներով եմ զբաղվում, որովհետեւ նայում եք ռեզումեին, ասում են շատ լավ աշխատանքի արել, հիմա պետք է նայենք հայ ժողովրդի ռեզումեն, ու ասենք, գիտեք ինչ, արդյոք այս ռեզումեով երկիր, այս ռեզումեով ժողովուրդը հնարավոր կարող է հասնել այդպիսի արդյունքին, որ գնում ես 1991 թվականից հետ, որ ասում ես սովետական իրականության մեջ արդյոք ժողովուրդը կարողացել է, բայց նաև սենց մի բան հետաքրքիր բան կա, ուրեմն սովետական միությունը ստեղծել էր ինչ-որ էկոհամակարգ, այդ էկոհամակարգի մեջ կային 15 հատ
բաներ, հանրապ, չէ, ոնց են ասում, ռիպաբլիկ։ Հանրապետություններ։ Հանրապետություններ։ Ուրեմն կային է 15-15-ը, որից մեջ նաև Հայաստանն էր, հայկական, սովետական, բանը, այդ ռիպաբլիկը։ Ու այդ էկո համակարգը, որ ստեղծված էր, հայ ժողովուրդը, հայ ռեսպուբլիկան, այտենց ասեց, բավականին հաջողակ էր դրա մեջ, այսինքն շատ բաներով որ նայում ես, կամ առաջի տեղն է, կամ երկրորդ տեղն, այսինքն ռուսներից հետո է, կամ ռուսներից առաջ, կամ ուկրաինացիներից հետո, բայց խաղի մեջ է բավականին չէ, բավականին, այսինքն հենց top level խաղի մեջ է։ Դա ինչ էր մեզ ասում։ Մեզ հուշում էր, որ գիտեք ինչ, մեր ժողովրդին, եթե եկա համակարգը տալիս ես, ծաղկում է միանգամից։ Հիմա վերցնենք Միացյալ Նահանգներին, հիմա ու մեր ժողովրդին վերցնես, դնես Միացյալ Նահանգներում, որը եղել է այդպես։ Հիմա մենք եկել ենք 80-ականներին ու անցանք այս էկո համակարգի մեջ, այնտեղ էկո համակարգը ոնց որ մեր ձեռքից վերցրեցին, այն ժողովուրդը, որ իրանց ձեռքից վերցրեցին, նրանք եկան Միացյալ Նահանգներ, ծաղկել են, հիմա կողքերը, որ նայում եք, տեսնում եք, որ բավականին հաջողակ է ստեղ ժողովուրդը, թե լինի Ֆրանսիայում, թե լինի Արգենտինայում, թե լինի Կանադայում, ինչ է դա ասում, դա ասում է, եթե էկո համակարգը սարքում ես, ու կա ներքին, ուրեմն ժողովուրդը բավականին ռեսպոնսիվ է դրա, դա մեզ համ հուշում, համ ես հույս է տալիս, որ չնայած մենք 8% հնարավորություն ունենք, կամ հիմնականը համաշխարհային բաներով նայում ես, որ 1-2% մենակ կարողացա լիպֆրագանել, որ նայում ես մեր ռեզումեն, դա նաև հուշում է, որ գիտեք ինչ, այս ժողովուրդը արել է մի քանի անի անգամներ, և կարողանանք, եթե այդ էկո համակարգը ստեղծենք, նույնպես այդ ծաղկը հնարավոր է ու հնարավոր է այդ լիպֆրագին հասնել։ Դրա համար հիմա վերադառնամ ձեր հարցին, կարճ չպատասխանեցի, ասեմ, որ հնարավորություն կա, այո, դժվար է լինելու, բայց վստահություն ունենք, որ մեր ժողովուրդը կարողանանք, եթե ստեղծենք այդ ճիշտ էկո համակարգը, որը հեշտ բան չի, բայց եթե ճիշտ էկո համակարգը ստեղծենք, the people of this nation respond positively. Դա ունենք նաև մեր ծրագրերի շուրջ, որ տեսնում ենք ոնց է աշխատում։ Նաև քանի որ ժամանակը սահմանափակ է, խոսենք advanced ծրագրի մասին, ինչ հիմնական խնդիրներ է այն նպատակողված լուծել Հայաստանը։ Ուրեմն advanced ծրագիրը մեզ տվեց մի քանի iteration-ներ, որ հասնենք դրան ու շատ ուրախ ենք այդ ծրագրի շուրջ, որովհետև այսօրվա դրությամբ միջակ $65,000 գրանտ ենք տալիս գիտնականների թիմին Հայաստանում, նաև նրանց կպցնում ենք դրսից մի բան, prominent գիտնական, այսօրվա դրությամբ հայ են հիմնականում, մեր Սփյուռքում գտնվող գիտնականներին բան ենք անում, ստեղծում ենք իրենց համար կամուրջ, որ աշխատեն Հայաստանում ամեն մեկը մի 4-ից 5 PhD ու postdoc-ների հետ, ինչ որ փորձի փոխանակում է, այսպես ասած դա։ Չէ, ավելի փորձի փոխանակում չէ, տարբեր է։ Ստեղ Սփյուռքի գիտնականը դառնում է project manager, principal investigator-ը կոչվում գիտական ասպարեն, բայց project manager essentially, որ ասում է, ես օրինակ այս bio circular economy-ի շուրջ ինչ որ մի հատ գիտական ինչ որ մի բան եմ նայում, փոխանակ հիմա մեր Կարո Անդրանիկյանը, որ նա բանում է, Համբուրգում է, Համբուրգի տեխնոլոգիական համալսարանում, նա չի անում դա Համբուրգի իր կոլեգաներով, այլ անում է մոտ 7 հոկեանոց թիմ, թե 9 հոկեանոց թիմ է հիմա Հայաստանում, որ աշխատում է Կարոյի հետ հենց այդ հարցը, խնդիրը լուծելով։ Մենք ուրեմն այդ գրանտը, ուրեմն փակում է նրանց աշխատավարձը, փակում է իրանց լաբորատորիայի մատերիալները, որ պետք է ինչ-որ լաբորատորիայում անեն, բերում է գիտնականին Հայաստան, որ նաև capacity building-ի մեջ էլ մասնակցի, այսինքն ոչ թե միայն այդ 7-9 օկուետ է աշխատում, այլ որ Հայաստանում նաև իր գիտելիքները փոխանցի ավելի մեծ բանին, ուսանողների։ Նաև մեր գիտնականներն են գնում ուրեմն այդ դրսի գիտնական իրանց լաբորատորիայում աշխատեն մի քանի ամիս, եթե publication-ները publication-ի ֆիներն ենք վճարում, intellectual property-ը ծառում դա,
So հիմա ունենք մենք 4 site այդպես grant մոտ 65000 անոց ամեն մեկը, ուրեմն 2022-ին ուզում ենք դա 10 հատ սարքենք, դա շատ բան է փոխում, ասեմ ինչ ձև, ուրեմն ուզում ենք 10 հատ սարքենք, համ ուզում ենք կրկնակենք, կրկնակի գումար տանք, այսինքն ամեն մի թիմը Հայաստանում կստանա $125,000 grant, դա բավականին մեծ թիվ է, մեծ գիտական աշխարհում, չէ, այսօրվա իրականության մեջ Հայաստանում բավականին մեծ թիվ է, եւ 10 հատը դա կնշանակի մոտ 40-ից 50 գիտնական Հայաստանում, they will be fully funded, որ կարողանան pure scientific research-ի մեջ մասնակցել։ Մեր հիմնական բանը, որ դա 5 տարվա ընթացքում սարքենք 100 հատ այդպես։ Հիմա պատկերացրեք, եթե 100 հատ դրսի գիտնականներին, մենակ հայ չէ արդեն, 100 հատ դրսի գիտնականներին իրենց համալսարաններով կապում ես մեր մոտ 4-500 Հայաստանում գիտնականներ իրենց համալսարաններով գումար ամբողջը վճարված, fully վճարված, ու իրենք ստեղծում են գիտական արդեն նորություններ, intellectual property-ներ, publication-ներ, բան, դա բավականին փոխում է արդեն իրականությունը, գիտական իրականությունը, այդպես բավականին արդեն աշխատանք կանում են նաև թե գիտության կոմիտեն, թե այլ Հայաստանում, սա էլ իրեն միացած բավականին արդեն բան է փոխում։ Պանորոջան, մենք շատ կարճ ժամանակ ունենք ամփոփելու համաձայնությունը, կցանկանայի որպեսզի նաև միջոցառման մասին խոսենք։ Այո, շատ բարի։ Միջոցառում ենք։ Ուրեմն ունենք փետրվարի 16-ին միջոցառում ստեղ Beverly Hilton Hotel-ում Նուբարաֆեյանը կլինի մեզ հետ, կլինի keynote speaker-ը, որի շրջանակում ուզում ենք դրամահավաք անենք, որ այս ծրագրի, advanced ծրագրի շուրջ այդ 10 grant-երը 125,000 անոց կարողանանք բան մեր երիտասարդ գիտնականներին բան անենք, ինշուր որ իրանք կարողանան այդ գումարները ստանան, այնպես որ բոլորին հրավիրում ենք մասնակցել դրան, մեծ իվենթ է լինելու, շատ հետաքրքիր նաև մեր գործընկերները, թե լինեն Հայաստանից, թե լինեն այստեղից, Լոս Անջելոս քաղաքի համարյա բոլոր entity-ները մասնակից են, թե լինի եկեղեցիները, թե լինեն կազմակերպությունները, այնպես որ բոլորին կհրավիրեի, որոնեն մասնակից լինեն, շատ կարևոր իվենթ է լինելու փետրվարի 16-ին։ Շնորհակալություն պարոն Օրուջյան, ինֆորմացիայի ու ժամանակ գտնելու համար, իսկապես մեզ համար կարևոր զրույց էր սա, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Ֆաստինադրամի գործադիր տնօրենի հետ, հիմնադրամը ստեղծվել է 2017 թվականին Ռուբեն Վարդանյանի եւ իհարկե Նուբար Աֆեյանի ու Այլոց Ջանկերով, այն նպատակաուղված է Հայաստանում գիտական ու տեխնոլոգիական զարգացումներ ապահովել։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք կամփոփենք եթերը, մնացեք մեզ հետ։